Փետրվարի 21-ին ժամը 19:15-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն Վարդենիս բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ բուժօգնության են տեղափոխվել դանակարված երկու տղամարդ, որոնց առողջական վիճակը ծանր է։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ դանակարվածները եղբայրներ են Փոքր Մասրիկ գյուղի 40-ամյա և 36-ամյա բնակիչներ։ Հիվանդանոցում 36-ամյա Արա Լալայանը մահացել է։ Ոստիկանության Վարդենիսի բաժնի ծառայողները ստացված տեղեկություններն իրացրին քրեական ոստիկանության գլխավոր և Գեղարքունիքի մարզային վարչությունների ու Մարտունու բաժնի ծառայողների հետ համատեղ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ ժամը 18:30-ի սահմաններում Արփունգ Փոքր Մասրիկ գյուղամիջյան ճանապարհին Փոքր Մասրիկի գերեզմանատան մոտ կենցաղային հարցերի շուրջ վիճաբանություն և ծեծգրտուք է եղել Արփունգ գյուղի բնակիչ 44-ամյա տղամարդու, նրա 19 և 15 տարեկան որդիների և Փոքր Մասրիկ գյուղի բնակիչ 3 եղբայրների միջև։ Այդ ընթացքում էլ Արփունգցի 19-ամյա երիտասարդը դանակով հարվածներ է հասցրել 40-ամյա և 36-ամյա տղամարդկանց։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում ժամը 20:20-ին 19-ամյա երիտասարդը հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Վարդենիսի բաժին, որտեղ խոստովանել է կատարածը։ Նա ներկայացվել է վարույթն իրականացնող մարմին։ Վարդենիսի քնչական բաժինն է ներկայացվել նաև 44-ամյա տղամարդը, 19-ամյա երիտասարդի հայրը։ Նա ներկայացրել է դեպքի վայրից վերցված ցանցագործության գործիք ծալովի դանակը։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վարդենիսի քնչական բաժին, սպանության և սպանության փորձի հատկանիշներով քրեական վարույթ է նախաձեռնվել։ 19-ամյա երիտասարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր, կատարվում է նախաքննություն։